1989 թվականի նոյեմբերի 9-ին փլուզվեց Բեռլինի պատը, դառնալով արևելյան Եվրոպայում սոցիալիզմի անկման խորհրդանիշը, իսկ արդեն 1990 թվականին Գերմանիան աշխարհի քաղաքական քարտեզի վրա դարձավ մեկ միասնական պետություն։ Գերմանիայի վերամիավորման 25-ամյակի և Բեռլինի պատի փլուզման խորհրդի ներնվիրված նոյեմբերի 13-ին Գյումրու Բեռլին Արտ Հոթելում կազմակերպված ցուցահանդեսը, որտեղ ներկայացված աշխատանքներում ասելիքը նույնն էր. ազատվել բոլոր տեսակի պատերից ու պատնեշներից, ցուցահանդեսի բացման հանդիսավոր առողջությանը ներկա է գտնվել նաև Հայաստանում Գերմանիայի Դաշնային Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Մաթիաս Քիսլերը։ Այս իրադարձությունը ամբողջ աշխարհի համար յուրահատուկ իրադարձություն էր, որը աննախադեպ էր, գուցե և շատերի բոլորի համար անսպասելի։ Ցավոք սրտի այսօր լրիվ հակառակ կողմով նորից շատ ակտուալ է դառնում պատերի թեման և պատերի այս անգամ ոչ թե քանդումը, նոր պատերի կառուցումը աշխարհում, և այսօրվա ցուցահանդեսը մեր հրաշալի արվեստագետները փորձել են բոլորը իրենց ձևով մեկնաբանել պատի խորհուրդը։ Շատ ուրախ եմ ձեզ մոտ Գյումրիում լինել այսօր, մի քանի հիմք կա, ինչու ես այստեղ եմ այսօր։ Թուրքիայի և Հայաստանի մեջ սահմանը փակ է, այստեղ հատկապես կարևոր է հասարակական քաղաքացիական հասարակության երկու կողմերին միացնել և դիալոգը, երկխոսություն սկսել։ Ես շնորհակալ եմ արվեստագետներին, որ այս ցուցահանդեսով պատի թեման արձարծել են տարբեր տեսանկյուններից։ Եկեք վերացնենք պատերը և պարեսմենը։ Let's destroy all walls and Եվ դրանք փոխարինենք կամուրջներով։